ինչև Հայաստանն ու Ադրբեջանը շարունակում են իրար փոխանցել քաղաղության պայմանագրի իրենց պայմանները Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան դրական միտումներ է կանխատեսում Բաքվի եւ Երևանի միջև հարաբերությունների կարգավորման կարճաժամկետ հեռանեկարում թե ինչն է այս լավատեսության հիմքում Զախարովան չի հաստակեցնում Мы видим хорошие перспективы для диалога. Наиглавные раณեկարներ են տեսնում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների երկկողմ պայմանավորվածությունների հիման վրա Բաքվի եւ Երևանի միջև հարաբերությունների կարգավորման համար։ Նախադրյալներ կան նաեւ Հայաստանի, Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերություններ հաստատելու համար։ Խաղաղության եւ քաղայնության հասնելու համար Հայաստանի Ըստ Զախարովայի գոքնի իրական դաշնակիցը ռուսաստանը այս պندումը ռդագն պաշտոնական ներկայացուցիչն անում է մեջբերելով հայաստանի եւ ռուսաստանի ռազմավարական հարաբերություններն ու ընդհանուր պատմությունը հաջակից հասնել աշխարհին կայունության և Հայաստանի բարգավաճմանը Աշխարհաքաղաքականության հետ հարաբերությունների դաշնակցային բնույթը մեզ պատրաստ են ամեներբ նպաստել խաղաղության ու կայունությանը եւ Հայաստանի բարգավաճմանը Սա իսկապես կարեւոր է մեզ համար մի շարք պատճառներով մեր ընդհանուր պատմությունն ու ժողովուրծների եւ մշակույթների փոխադարձ ներթափանցումը տարածաշրջանային կայունությունը ընդհանուր խնդիրներն ու մարտահրավերները որոնք ավելի հեշտ է լուծել միասին Ռուսաստանի եւ ԵԱՏՄ-ի Արդյոք դրա տնտեսական կապերի շնորհիվ Հայաստանի տնտեսությունը տպավորիչ աճ է ցույց տալիս։ Զախարովան, ինչպես ամեն շափա, այս անգամ էլ մեղադրել է Արևմուտքին տարածաշրջանում միջավիճակը ապակայունացնելու համար։ Նրա կարծիքով փորձեր են արվում Երևանին ներքաշել աշխարհակաղակական վտանգավոր խաղերի մեջ։ Մենք տեսնում ենք, как с запада абсолютно безразлично судьба армянского населения։ Արևմուտքն antan տարբեր է Հայաստանի ժողովրդի ճակատագրի նկատմամբ։ Մենք տեսնում ենք Արտակին ուժերի փորձերը։ Երևանը ներքաշելու ավելի վտանգավոր աշխարհակաղակական խաղերի մեջ։ Տեսնում ենք, թե ինչպես է արևմուտքը բացարձակ անտարբեր մնում հայ բնակցության հայաստանի ժողովրդի ճակատագրի նկատմամբ։ Նրանք օգտագործում են հայ ժողովրդի զգացմունքները, պատմական հիշողությունը, ցավը, տարապանքը, բացառապես սեփական շահերից ելնելով։ Դիվանագիտը տարավերջյան ճępազրույցում հայաստանի ժողովրդին մախտել է խաղաղություն, բարգավաճում եւ հնարավորության դեպքում ավելի քիչ խնդիրներ, քան հան դիպեցին անցած տարում այդակիրակոսյան free news ազատ լուրեր